21-29 րդ խնդիրները. Նավակի արագությունը գետի հոսանքի ուղղությամբ 20 կմ/ժ, իսկ հոսանքի հակառակ ուղղությամբ 12 կմ/ժ. Պետք է գտնել գետի հոսանքի արագությունը եւ նավակի արագությունը կանգնած ջրում։ Նկարենք մեր գետը։ Ընդհանրենք սամար գետն է, որը հոսում է այս ուղությամբ։ Նավակի արագությունը նշանակենք x կմ/ժ, իսկ գետի արագությունը նշանակենք y կմ/ժ։ Երբ որ նավակն ընթանում է գետի ուղությամբ, գետը օգնում է գետի հոսանքի ուղությամբ, այդ դեպքում x գումարած y-ը կլինի հավասար 20 կմ/ժ, քանի որ մեզ տրված է, որ գետի հոսանքի ուղությամբ նավակի արագությունը 20 կմ/ժ է, բայց երբ նավակն ընթանում է գետի հոսանքին հակառակ ուղությամբ, այդ դեպքում պետք է արագությունները հանել, որ նավակի արագությունից հանում ենք գետի արագությունը, ստացվում 12 կմ/ժ ստրվածի։ Համակարգը լուծելու համար կարող ենք գումարել, կստացվի x + y գումարած x - y ձախ մասերը իրար հետ, աջ մասերը իրար հետ։ Նման անդամների միացումից կստանանք 2x-ը հավասար է 32, որտեղից x-ը կստանանք 16։ Այսինքն նավակի արագությունը կանգնած ջրում կլինի 16 կմ/ժ, սա 22-րդ խնդրի պատասխանն է, իսկ գետի հոսանքի արագությունը գտնելու համար կօգտվենք հավասարումներից որևէ մեկից, օրինակ առաջինից։ X + Y-ը հավասար է 20, հավասարումից օգտվելով X-ը տեղադրում ենք 16։ Y-ը ստացվում է 4։ 21 խնդրի պատասխանը պետք է տեղադրել 4, 22 խնդրի պատասխանը տեղադրել 16։